Բարձր սարգելի հեռուստադիտողներ, Ֆորտնալոր մարզային հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք մոլորակ լրատվականի հավելված, այսօր խոսելու ենք Ռոստելեկոմի մասին, ընկերություն, որը մատուցում է մի շարք որակյալ և որ ամենակարևորն է մրցունակ ծառայություններ, մասնավորապես լայնաշերտ ինտերնետ, սմարթ հեռուստատեսություն և ֆիքսված հեռախոսակապ ծառայությունների և հատկապես վերջին նորությունների մասին պետք է զրուցեմ GNC Alpha փակբաժնետ իրական ընկերության ապրանքանիշը Ռոստելեկոմ կոմերցիոն տնօրեն Սեդրակ Ղուշչյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ղուշչյան։ Բարև ձեզ Սարգիս, բարև ձեզ սիրելի լորեցիներ, ձեր ասածին կցանկանամ հավելել, որ Ռոստելեկոմը իր ծառայությունները մատուցում է Երևան քաղաքում, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության 18 քաղաքներում։ Ռոստելեկոմի ցանցը կառուցված է օպտիկամանրաթելային մալուխի միջոցով, ասեմ, որ օպտիկամանրաթելային մալուխի երկարությունը կազմում է շուրջ 3 միլիոն մետր, որը ծածկում է Հայաստանի Հանրապետության տարածքի 80%-ը։ Կցանկանայի նաև նշել, թե ըստ էության ինչ բան է օպտիկամանրաթելային մալուխը։ Դա հատուկ պոլիմերների միջոցով պատրաստված մանրաթել է, որի ներսի հատվածը շատ ողորկ է և որի միջոցով լույսը անդրադառնալով ինքիրեն ստանում է մեծ արագություն, հենց այսպես կոչված լույսի արագություն, և ակետից մինչև բեկետ տեղափոխում է ինֆորմացիան։ Շատ բարի, եւ լայնաշերտ ինտերնետ, այսպես ծանոթ երևույթ, լարային հեռախոսակապ ծանոթ երևույթ, բայց ինչ ասել է սմարթ հեռուստատեսությունը, սա կարծես թե իսկապես նորություն է եւ հատկապես Ռոստելեկոմի առաջարկը ներառում է մի շարք հետաքրքիր նորություններ։ Եկեք սկզբից բացենք, հա, ինչ է նշանակում սմարթ հեռուստատեսություն կամ smart bar ինչ է նշանակում, որովհետև բավականին վերջերս շրջանառության մեջ է դրվել այս բառը smart հեռուստատեսություն, smart հեռախոս, smart ժամացույց։ Ըստ էության smart հեռուստատեսությունը դա հեռուստատեսության համացանցի և ծրագրային հավելվածների համակցումն է մեկ սարքավորման մեջ, որտեղ մենք այսօր տրամադրում ենք մեր բաժանորդներին։ Խնդրեմ, ես մեծ սիրով ուզում եմ ձեզ ցույց տամ մեր Ռոստելեկոմի smart հեռուստատեսությունը, հա, այս փոքրիկ սարքը, որ ունի մի շարք գեղեցիկ և շատ կարևոր ֆունկցիաներ, և որը մենք սիրով տրամադրում ենք մեր բաժանորդներին։ Շատ բարի, և հարգելի հեռուստադիտողներ, ես ուզում եմ ներկայացնել smart հեռուստատեսության այսպես պարունակությունը, այսպես ասած, նախկին հաղորդումների դիտման հնարավորություն, եթերի տեսագրում, միրակաստ, bluetooth, բազմաժանր տեսավարձույթ, ֆիլմերի փաթեթներ, թեմատիկ ալիքներ, սակագնային փաթեթում չներառված հեռուստաալիքների ձեռքբերման հնարավորություն անմիջապես հեռուստա էկրանից, ծրագրային հավելվածներ, YouTube, մանկական Ruthub, Viber, Radio News եւ VivaRobet։ Այսպես պիտի խնդրեմ մանրամասնեք յուրաքանչյուրը, մենք այստեղ ունենք հնարավորություն էկրանին դիտելու եւ գուցե ձեզ համար դժվար լինի, բայց ամեն դեպքում կարծում եմ մեր հեռուստադիտողին շատ հետաքրքրում է։ Սիրով, ասեմ, որ Ռոստելեկոմի smart հեռուստատեսությունը կառուցված է Android 5-ի վրա, և այնտեղ են կիրառված բոլոր ժամանակակից նորարարական և տեխնոլոգիական լուծումները։ Ռոստելեկոմի smart հեռուստատեսությունը ինտերֆեյսը եռալեզու է, ռուսերեն, հայերեն, անգլերեն, և բաղկացած է 4 հիմնական բաժիններից՝ գլխավոր բաժին, հեռուստատեսության բաժին, ծրագրային հավելվածների բաժին և կարգավորումների բաժին։ Ինչպես եւ նախատեսված է, եկեք սկսենք գլխավոր բաժնից։ Տեսեք, գլխավոր բաժնում տեղադրված է մեր ֆիլմադարանը, որտեղ մեր բաժանորդները կարող են տեսավարձույթ ծառայության միջոցով վերցնել ֆիլմեր եւ դիտել։ Ասեմ, որ մենք հատուկ մեր կինոման բաժանորդների համար ունենք առաջարկ փաթեթային, որտեղ կարող են բաժանորդը գնել ֆիլմեր դիտելու հնարավորություն, եւ օրինակ, եթե օրինակ բերեմ, որ ավելի մաչելի լինի, 20 ֆիլմ դիտելու հնարավորությունը 30 օրվա ընթացքում ինքը կարող է ձեռք բերել 2000 դրամով, կստացի, որ մեկ ֆիլմը կարող է նայել ընդամենը 100 դրամով։ Սա շատ մաչելի է և սա հատուկ մշակված է մեր բաժանորդների համար։ Ասեմ, որ այս ամբողջ ինտերֆեյսն է մշակված մեր բաժանորդների ցանկություններով ու բաժանորդների առաջարկը հաշվի առնելով։ Հաջորդ բաժնում, խնդրեմ, դա մեր հեռուստատեսային բաժինն է, որտեղ ունենք անմիջապես եթեր դիտելու հնարավորություն, եթե մուտք են գործում եթեր,
ապա խնդրեմ Ֆորտունա հերոստալիքն այժմ եթերում գնում տեսնում եք եւ ասեմ ենք սիրով հերարցակում ենք սա մեր լորեցի լորվա բնակիչների համար ունենք այստեղ նաեւ նախքին հաղորդումների դիտելու հնարավորություն պետք է նշեմ որ նախքին հաղորդումների դիտելու հնարավորություն ունենք մինչև 7 օր խորության այսինքն մինչև 7 օր անցած հերոստահաղորդումները ցանկացած բաժանորդ կարող է նայել կրկին եւ կրկին այնքան ինչքան ինքը ցանկանում է։ Բացի այդ, ունենք նաեւ հնարավորություն ավելի շատ սիրված հեռուստահաղորդումները ձայնագրելու հնարավորություն են կնձեռնում։ Բաժանորդը կարող է զուտ տեսագրել եւ որքան ինքը կմնա որպես Ռոստելեկոմի բաժանորդ, ինքը այնքան կարող է պահպանել այդ տեսագրությունը Ռոստելեկոմի համապատասխան սերվերներում։ Ունենք շատ հետաքրքիր առաջարկ այստեղ նաեւ մեր բաժանորդների համար, որոնի միջոցով նրանք կարող են ձեր բերել լրացուցիչ ալիքներ, հեռուստալիքներ, որոնք նախատեսված չեն իրենց ցակագնային փաթեթում, անմիջապես հեռուստատեսության հեռուստացույցի էկրանից առանց սպասարկման սրահեցելու։ Կարծում եմ սա շատ հարմար է բազմոցին նստած հեռուստալիք ավելացնելու եւ նաեւ նույն հեռուստալիքից հրաժարվելու համար։ Ես կցանկանամ փաստացի ցույց տալ, թե ինչպես ենք ձեր բերում ալիքները։ Տեսեք, մտնում ենք ալիքների ենթաբաժին, ընտրում ենք ոյոց հեռուստալիք, որը ընդգրկված չէ մեր ցակագնային փաթեթում, օրինակ Luxury World-ը, մուտքագրում ենք Enter, ասում ենք, հաստատում ենք մեր գնման ցանկությունը, եւս մեկ անգամ, եւ Control հեռուստալիք արդեն ակտիվացված է եւ ձեր հեռուստա էկրանին է։ Նույն հաջողությամբ եւ նույն հեշտությամբ մենք կարող ենք պարզապես հրաժարվել այս նույն հեռուստալիքից, մուտքագրելով մուտք գործելով ծառայությունների ենթաբաժին, ընտրեմ այստեղից որպես ակտիվացված հեռուստալիքներ, հեռուստալիքներ բաժնից զուտ իրանից հրաժարվել և վերջ կլինի արդեն դա պասիվացված։ Հաջորդը, որ կուզենա այստեղ նաև թվարկել, դա մեր ծրագրային հավելվածների ենթաբաժինն է, որը ասեմ կարելի ասել մեր շատ սիրելի ենթաբաժինն է, քանի որ ռադիո նորություններ, եղանակի տեսություն, որը դեռ մշակվում է, դրանք ամիջապես մշակվել են հայկական հայաստանյան ծրագրավորողների կողմից, մենք հատուկ դա մի քիչ ավելի ուշ ներմուծեցինք մեր ծրագրային հավելված, որպեսզի դա լինի տեղական արտադրության եւ մենք կարողանանք նաեւ նեցուկ լինենք մեր տեղական ծրագրավորողներին զարգտալու նաեւ այս ոլորտի զարգացման ինչ որ չափով։ Տեսեք, այստեղ հեռուստաէկրանին երևում է YouTube հանրահայտ ծրագրային հավելվածը, որտեղ մենք կարող ենք մուտքագրել, ասեմ ավելին, ինչն է գրավիչ, որ բացի մուտքագրելուց մենք կարող ենք պարզապես նաև փնտրել հայերեն լեզվով, տեսեք, այստեղ զուտ փոխելով լեզուն անգլերենից հայերեն, խնդրեմ, ավելացնելով զուտ ատարը, տեսեք, կարես այբուբենի ատարը, և ինչու չէ, կարող ենք մեր մանուկներին սովորեցնել հայոց լեզուն, այբինանը զուտ այս հոլովակների, տեսահոլովակների միջոցով։ Խնդրեմ, դե։ Հաջորդը, որ նույնպես շատ կարևոր է, հատկապես մեր բաժանորդների համար, դա ռադիո ծրագրային հավելվածն է, որը հնարավորություն են ձեռնում ժամանակակից բոլոր Երևանում կամ Հայաստանի Հանրապետությունում գործող ռադիոկայանների եթերը լսել անմիջապես հեռուստացույցի էկրանից։ Միշտ չէ, որ ցանկանում ես հեռուստահաղորդում դիտել, երբեմն էլ պարզապես ուզում ես երաժշտություն լսել կամ սիրված ռադիոկայանը լսել, ապա խնդրեմ, կարող եք այստեղից ընտրել ցանկացած ռադիոկայան, միացնել և հեռուստացույցի էկրանից, հեռուստացույցի միջոցով լսել սիրված ռադիոկայան։ Ասեմ, որ այս ռադիոկայանները իրանք ավելացվելու են, լինելու են և արտասահմանյան, և ռուսական, և տեղական ավելի շատ ռադիոկայաններ։ Հաջորդին, որ կցանկանայի նաև մանրամասնել, դա նորություններ ծրագրային հավելվածն է, որը բացառիկ
հնարավորություն են ձեռնում մեր բաժանորդներին հեռուստաէկրանի վրայից, հեռուստաէկրանի միջոցով անմիջապես ծանոթանալ, կարդալ նորությունների հետ։ Խնդրեմ news.am-ը, այդ մուտք են գործում news.am, բացում ենք համապատասխան նորությունը և մի քանի վայրկյանից նկարով հանդերձ, ցավոք սրտից ինչպես տեսնում եք, վատ դեպքեր հեռուստաէկրանից կարդալ վերջին նորությունը, ինչ է կատարվում այսօր Երևանում կամ Հայաստանի հարավում կամ աշխարհում։ Եվ ինչպես նաև ունենք մանկական ռութուբ ծրագրային հավելվածը, տեսնում եք այս ծրագրային հավելվածի մասին է խոսք է գնում, որը հատուկ մասնագետների կողմից հատուկ մշակված ծրագրային հավելված է մեր փոքրիկների, դեռահասների համար, այստեղ բացարձակապես անվտանգ է և մեծ աշխատանք է տարված, որպեսզի ինչպես հոգեբանական, այնպես էլ դաստիարակչական աշխատանք տարվի այս կոնտենտի միջոցով մեր մատաղ սերնդի հետ։ Եվ վերջինը իհարկե Viber-ն է, գիտեք Viber ծրագրային հավելվածը, որ թույլ է տալիս ոչ միայն SMS հաղորդագրությունների միջոցով շփվել, բացարձակապես անվճար, այլ նաև վիդեո հաղորդումներ իրականացնել, սա նույնպես հասանելի է մեր բաժանորդների համար, բավական է միացնեն վիդեոկամերան սարքին, որը հնարավորություն ձեռնում է միացնելու, և կարող են իրենց հարազատների, բարեկամների հետ կապնվել Viber-ի միջոցով, դիտել անմիջապես հեռուստատես էկրանից, բավականին մեծ է ինքը վերցնում, շատ հարմար է ավելի շատ շփվել արտասահման գտնող բարեկամների հետ Viber-ի միջոցով։ Այսքանը, որ ես ներկայացրեցի կապված ծրագրային հավելվածների մասը, իսկ վերջում զուտ 1-2 առավելություն, որը շատ տպավորիչ ենք ուզեմ ներկայացնեմ, դա մեր Miracast և Bluetooth ծառայություններն են, այստեղ ավելացնելով, ակտիվացնելով Miracast ծառայությունը, կարողանում ենք ցանկացած Android հեռախոսի էկրանը դարձնել հեռուստացույցի էկրան։ Շատ բարի, շատ հետաքրքիր էր իսկապես, և ես ուզում եմ ևս մեկ անգամ ցուցադրել այս սարքը մեր հեռուստադիտողներին։ Հարգելի հեռուստադիտողներ, համակարգ չի, այսպես գործադրում չի կատարվել, այն ամենը, ինչ մեր հյուրը ցույց տվեց պարզապես այս սարքի և երկու վահանակի միջոցով, և ցանկացած որակյալ ծառայություն ունի իր արժեքը, գնային քաղաքականությունից պիտի արդեն խոսենք։ Մինչ գնային քաղաքականությունից խոսել, ես կուզենամ այստեղ մեջ բերել, որ ինչպես մեր Վանաձորի բաժանորդները, այնպես էլ Ամերիկայի Միացյալ Նահանգների համապատասխան ծառայության բաժանորդները, այնպես էլ Եվրոպայի և Ճապոնիայի նույն բաժանորդները օգտվում են նույն երժամանակակից տեխնոլոգիայով ինտերնետ հասանելիությունից։ Ուզում եմ ասել, որ այն, ինչ մենք այսօր մատուցում ենք մեր բաժանորդներին, դա ամենա ժամանակակից նորարական լուծումներով ծառայություններն է։ Այո, մենք այսօր կարողանում ենք նման բարձրորակ ծառայություն մատուցել միայն զուտ ինտերնետ հասանելիության առումով, մատուցել 6000 դրամով 12 մեգաբիթ ինտերնետ արագությամբ հասանելիություն։ Իսկ հատուկ մեր մարզային բաժանորդների համար, մեր մարզում, Հայաստանի Հանրապետության մարզերում բնակվող բնակիչների համար մշակել ենք մարզային սակագնային փաթեթը, որը հնարավորություն է տալիս 8500 դրամով ստանալ ավելի քան 63 հեռուստաալիք, որտեղ են շատ հանրահայտ հեռուստաալիքներ, ինչպիսին են National Geographic-ը, Viasat Explorer-ը, History-ն, ինչպես նաև Animal Planet-ը, ինչպես նաև 24 մեգաբիթ վայրկյան ինտերնետ արագություն և հեռախոսահամար, ֆիքսված հեռախոսահամար։ Շատ բարի, շատ հետաքրքիր է, և պիտի նաև Smart շարժական հեռուստատեսություն ծառայության այսպես հնարավորության մասին խոսենք, փաստորեն մարդը կարող է այսպես իր հեռուստացույցը, այսպես ասած, կամ հասանելի ալիքները տեղափոխել ցանկացած տեղ, որտեղ ցանկանում է հանգստանալ կամ ժամանակ անցկացնել, ինչ է սա։ Այո, ներկապային, քանի որ Ռոստելեկոմի ծառայությունը հասանելի չեն բոլոր քաղաքներում և Հայաստանի Հանրապետության բոլոր տարածքներում, մեր բաժանորդների խնդրանքով հատուկ մշակվել է այսպես շարժական Smart հեռուստատեսությունը, որը հնարավորություն է տալիս ցանկացած ինտերնետ հասանելիության
պարագայում օգտվել smart հեռուստատեսության ծառայությունից։ Ուզում եմ ասել, որ պարտադիր չէ դա լինի ինտերնետ հասանելիությունը, պարտադիր չէ, որ Ռոստելեկոմի կողմից մատակարվի, դա կարող է լինել ցանկացած օպերատորի կողմից մատուցված ինտերնետ հասանելիություն, եւ բավական է ունենալ ընդհանեն արագություն 2.5 մեգաբիթ վայրկյան, եւ մեր հեռուստատեսությունը պատրաստ է ցույց տալու բոլոր ժամանակակից, ինչպես եւ ցույց տվեցի ձեզ, նորարությունները ձեր հեռուստաէկրանին։ Ասեմ, որ նման ծառայությունից օգտվելու համար ուղղակի պարզապես պետք է գնալ Ռոստելեկոմի սպասարկման սրահ, ձեռք բերել smart հեռուստատեսության սարքը, ապա խնդրեմ, որտեղ դուք ցանկանում եք կարող եք դիտել ընդհանեն ինտերնետ հասանելիություն ունենալու բարագայում։ Շատ բար, եւ կարծում եմ մեր հեռուստատեսին կհետաքրքրի եւս մեկ հարց, այս սարքը կարող է միանալ կարծում ցանկացած հեռուստացույցի, հա, կարևոր չէ թե ինչ որ սերնդի հեռուստացույցը, այս տեսանկյունից ինչ կասեք։ Այո, smart-ը շատ ճիշտ նկատեցիք, սարքի smart հեռուստատեսության առավելությունը, մեր Ռոստելեկոմի smart հեռուստատեսության առավելությունը կարող են անում, որ անկախ արտադրման տարեթվից, անկախ նրա չափից ու չափից ցանկացած հեռուստացույց կարող է դառնալ smart հեռուստացույց, ընդհանրապես բավական է դա համար միացնել մեր սարքավորումը, մեր smart հեռուստատեսությունը։ Շատ բարի, եւ ինչ մնաց դուրս մնաց մեր ծրույցից, ինչ ունեք ավելացնելու որպես ամփոփում։ Կասեմ, որ շուտով Լոռա մարզի համար, ավելի ճիշտ Վանաձոր եւ Ալավերդի քաղաքների համար մենք ունենանք նոր հեռախոսահամար, նոր ֆիքսված կապ հեռախոսահամարով, որը կլինի 322 կոդով, բայց առանձին նոր հեռախոսահամարաշար։ Ցանկացած բաշխանորդ կարողանա ձեռք բերել այդ նույն նոր հեռախոսային կապը ֆիքսված, որը ասեմ մի քանի անգամ ավելի մաչելի է, քան այլ օպերատորների կողմից տրամադրված նույն հեռախոսային ֆիքսված կապը, եւ բնական է, քան որ նա IP հեռախոսակապ է, ունի բացարձակ եւ շատ բարձր որակ։ Շատ բարի, շատ շնորհակալ եմ, եւ հարգելի հեռուստատեսողներ, եւս մեկ անգամ ուզում եմ ցուցադրել մեր smart սարքը, որը ինչպես ես հասկացա գոնե հեռուստացույցը վերածում է համակարգչի բազմաթիվ հնարավորություններով, այն ձեռք բերելու համար պարզապես պետք է այցելել Ռոստելեկոմ, եւ ես հիշեցնեմ, զրուցում ենք Ռոստելեկոմի վերջին նորությունների մասին, մեր տաղավարում հյուրընկալել են GNC Alpha Փակվարներդիրական ընկերության ապրանքանիշը Ռոստելեկոմ կոմերցիոն տնօրեն Սետրակ Ջանին։ Այսքանը մնացեք խաղաղությամբ եւ շարունակեք դիտել Fortuna հեռուստալիք, որը ի դեպ հասանելի է նաեւ Ռոստելեկոմ ցանցում։ Շնորհակալություն ուշադրության համար։ Սեստին դես։